Բանանի արգելով Հայաստան ներմուծված 1 տոննա կոկայինի գործով 2 անձ է կալանավորվել, այս մասին այսօր հաղորդագրություն տարածեց ազգային անվտանգության ծառայությունը։ Կալանավորվածները Մրգենի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Լևոն Աթաջանյանը եւ պահեստապետ ՍԳ-ն են։ Բացի նրանցից հանրային քրեական հետապնդում է հարուցվել նաեւ ընկերության փաստացի սեփականատեր Միհրան Պողոսյանի նկատմամբ, հետախուզում է հայտարարվել։ Ուշագրավ է, որ ՀՀԿ-ական նախկին պատգամավոր ԴՀԿ ծառայության նախկին պետ Միհրան Պողոսյանը շուրջ 4 տարի արդեն իսկ հետախուզման մեջ էր։ ԱԱԾ-ի այս հաղորդագրությունից մի քանի օր առաջ Պողոսյանը տեսաուղերձեր տարածել, հայտարարելով, որ Մրգենի ընկերությունը պատկանում է իրեն։ Այս կազմակերպության գործունեությունը կանանում է Էկվադորից Հայաստան եւ Վրաստան բանանի ներմուծումը։ Կազմակերպությունը սկսել է իր գործունեությունը 2019 թվականին։ Այդ ժամանակ խնդրել եմ իմ բարեկամին Լևոն Աթաջանյանին իր անունով բացել կազմակերպություն, անձամբ լինել տնօրեն, քանի որ ես ֆիզիկապես հնարավորություն չեմ ունեցել այդ ամենը կազմակերպել իմ անունով։ Ուզում եմ նշել, որ Լևոն Աթաջանյանը ոչ մի ֆունկցիոնալ պարտականություն չի ունեցել եւ չի կատարել կազմակերպությունը։ Մրգենի կազմակերպության գործունեությունը ամբողջությամբ կազմակերպվել եւ վերահսկվել է իմ կողմից։ 1 տոննա կոկայինի արգրավման մասին ԱԱԾ-ի աղմկահարույց բացահայտումից հետո Միհրան Պողոսյանը ծավալուն տեքստային հայտարարություններով, իսկ օրեր առաջ ավելի քան 10 րոպեանոց տեսաուղերձով պնդում էր, թե հենց ինքն է առաջին նահազանգել իրենց ընկերությանը պատկանող բեռում կոկայինի առկայության մասին, հրապարակելով ԱԱԾ տնօրեն Արմեն Աբազյանին իր ուղարկած ձայնային հաղորդագրությունը։ Պարոն Աբազյան, բարի օր։ Պողոսյան Միհրանն անհանգստացնում։ Ուրեմն բավականին լուրջ հարցով եմ անհանգստացնում։ Ընդհանրապես նրանում է, որ իմ կարծիքով Հայաստան մեծ ներմուծվել է մեծ խմբականակ թմրանյութ, եւ ուզում եմ, որ առաջինը դրա մասին տեղյակ պահեմ ձեզ, եւ եթե հնարավորություն կա որոշակի գործողություններ անել, օպերատիվ միջոցառումներ անել, իհարկե պատրաստ եմ աջակցելու որպես հին սպա։ Եվ բացի դրանից օֆիցիալ ուզում եմ, որ դիմում տրվի հիմա տնօրենը կազմակերպության, որ կազմակերպության անունով եկել է դա տեղում է, ազգային անվտանգությունում է, և դիմում է տալիս։ Կխնդրեմ, որ դուք դա ընդունեք և փորձենք հնարավորին չափ արագ միջոցառումը իրականացնենք։ Շնորհակալություն։ Պողոսյանը փաստացի հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել, ինչից հետո իր խոսքով մի քանի րոպեից Աբազյանը հետ է զանգել եւ ինքը մանրամասն ներկայացրել է իրավիճակը։ Նախին պատգամավորը պնդում է, որ ԱԱԾ-ն խախտել է գաղտնիության եւ անձի պաշտպանության իրավունքը եւ հրապարակել Մրգենի ընկերության անունը, դրանով վտանգի տակ դնելով հաղորդում ներկայացրած անձանց անվտանգությունը։ ԱԱԾ-ի տնօրեն Արմեն Աբազյան նորերս չէր ցանկացել մեկնաբանել իրավիճակը։ Պան Հակոբյան, ինչ կասեք Միհրան Պողոսյանին։ Միհրան Պողոսյանն առաջին անգամ մեղադրելի աթոռին է հայտնվել 2016 թվականին Պանամայում գրանցած օֆշորային ընկերությունների սկանդալից հետո։ Ձեռնարկատիրական գործունեության Նապորինի մասնակցելու հատկանիշներով հարուցված քրեական գործը, սակայն 8 ամիս անց կարճվեց, ապա վերաբացվեց 2019 թվականին։ Նույն տարվա ապրիլին Պողոսյանին նոր մեղադրանք առաջադրվեց, ըստ որի, օգտագործելով պաշտոնեական դիրքը, վատման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է հափշտակել 44 միլիոն դրամից ավելի գումար, չարաշահել պաշտոնեական լիազորությունները, ինչն առաջացրել է ծանր հետևանքներ։ Դրա նկատմամբ խափանման միջոց ընտրվեց կալանավորումը, սակայն նախկին պատգամավորն արդեն Հայաստանում չէր, հայտարարվեց հետախուզում։ Օրեր անց ՀԿՑ-ն հայտարարեց, որ Ռուսաստանի Կարելիայի Հանրապետությունում Պողոսյանը ձերբակալվել է ռուս իրավապահների կողմից և Հայաստանին նրա արտահանձնման գործընթացն արդեն ընթացքի մեջ է։ Ընթացքը, սակայն, մի քանի ամիս ձգձգվեց, իսկ օգոստոսին գլխավոր դատախազությունը հայտարարեց. Ռուսաստանը հնարավոր չի համարում նախկին պատգամավորին Հայաստան արտահանձնելը նրան քրեական հետապնդման ենթարկելու համար, այդպես էլ չմանրամասնելով, թե Հայաստանի իրավապահներին հանձնել ինչպես կարող է վնասել ինքնիշխանությունը, անվտանգությունը կամ էլ խախտել իր օրենսդրությունը։ 4 տարի հետախուզվող Միհրան Պողոսյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցել է եւ կրկին հետախուզում հայտարարել է, սակայն հանրության մոտ թերահավատություն է առաջացնում։ Եթե 4 տարի շարունակ իրավապահ մարմինները չեն կարողանում հայտնաբերել Պողոսյանին, ապա նոր հետախուզում հայտարարելն ինչ կարող է փոխել մի շարք հոդվածներով, մեղադրելի աթոռին հայտնված ԴՀԿ ծառայության նախկին պետի կյանքում։